Հայաստանի հարավում հոսում է մի գետ, որը դարեր շարունակ եղել է պատմության լուռ վկան։ Անունը Որոտան։ Այն ծնվում է Սյունիքի բարձունքներում, ճեղքում ժայռերը, անցնում խիտ անտառներով ու միախառնվում Արաքսին։ Որոտան։ Անուն, որը նշանակում է ուժ։ Այս գետը չի հոսում, այն որոտում է։ Այս ափերին կանգնել են հայ իշխաններ։ Սա պարզապես գետ չէր, սա բնական ամրոց էր, անառիկ ու հպարտ։ Հին հավատալիքներում գետերն ունեին հոգի։ Որոտանի ջուրը համարվում էր սուրբ, զտող և կենդանացնող։ Այսօր Որոտանը լույս և էներգիա է տալիս ողջ երկրին։ Նրա ուժը վերածվել է կյանքի զարկերակի։ Զանգեզուր, Սյունիք, Գորիս, Տաթև՝ բոլորը հավաքվել են նրա շուրջ։ Նա բնության ձայնն է։ Որոտանը հոսում է, պատմությունը շարունակվում։ Բաժանորդագրվիր Nova Legacy-ին, որովհետև կան պատմություններ, որ դեռ սպասում են։